Ողջույն ձեզ, սիրելի եղբայրներ և քույրեր, Տերը օրհնի ամենքիդ։ Այսօր, սիրելիներս, ես ուզում եմ խոսել շատ կարևոր թեմաների շուրջ, և դրանք են մանկամգրդությունը կամ երեխաների մգրդությունը և երեխաների քրիստոնեական դաստիարակությունը։ Սիրելիներս, Շատեր իրենց երեխաներին չեն մկրտում պատճառաբանելով, որ երեխաները մեծանան, չափահաս դառնան և մկրտվեն հասկանալով։ Եվ նաև որոշ կենցաղային խնդիրների պատճառով չեն մկրտում։ Լինում է նաև երբեմն կնքահոր ընտրության հարցն է դժվարացնում երեխայի մկրտությունը։ Իսկ կան ոմանք էլ, որոնք մերժում են մանկամկրտություն ընդհանրապես։ Ովքեր են այս խմբի մարդիկ, սրանք հիմնականում բողոքական եկեղեցու հետևորդներն են և աղանդավորական, կրոնական բոլոր կազմակերպությունները, որոնք հիմնվելով մեր Տեր Հիսուս Քրիստոսի տիեզերական պատգամի վրա, Մարկոսի ավետարանում, սիրելիներս, 16-րդ գլխի ավետարանի, Մեր Մարկոսին, մեր Տերը հրահանգել է իր առաքյալներին, աշակերտներին ասելով. Գնացեք, քարոզեք ավետարան Աստծո ամբողջ աշխարհում, և ով հավատա ու մկրտվի, նա կփրկվի։ Այսինքն, Տերը մկրտության պայման է դրել հավատքը։ Եվ երկրորդ, ասում են նաև, որ Մկրտության լավագույն օրինակը ինքը Քրիստոս եղավ 30 տարեկան մկրտվելով։ Եթե առաջին խմբի մարդիկ սիրելիներս մկրտության երեխաների մկրտությունը պայմանավորվում են որոշակի կենցաղային խնդիրներով կամ չափահասնելով, այսինքն ոչ լիարժեք կրոնական եկեղեցական գիտելիքներ ունենալու պատճառով, ապա երկրորդ խումբը, որ մերժում է մանկամգրդությունը, հիմնվելով ավետարանի վրա, այստեղ արդեն շեղվում են եկեղեցական և աստվածաբանական հիմնավորումներից։ Ուրեմն, այդ դեպքում ինչու է հայ առաքելական եկեղեցին խրախուսում երեխաների մգրդությունը, այն էլ 8 օրեգանից, Եվ ոչ միայն խրախուսում, այլ հորդորում է մեծերին, ծնողներին անպատման մկրտել իրենց զավակներին փոքր տարիքում։ Ինչպիսի ավետարանական, աստվածաշնչյան, եկեղեցաբանական և աստվածաբանական հիմք ունի հայ եկեղեցու դիրքորոշումը մկրտության վերաբերյալ, մանկամկրտության։ Նախ ասեմ, որ այո, ավետարանում հրահանգ չգա երեխաներին մկրտելու, բայց նաև պետք է ասեմ, որ չգա նաև հրահանգ ծերերին մկրտելու, որովհետև ծերերը, ինչպես երբեմն մենք ասում ենք, նման են երեխաներին, ինչքան ծերանում, այնքան երեխա են դառնում, այսինքն նրանց հավատքի նկատմամբ ունեցած գիտակցությունը չափահասների նման չէ։ Մենք մկրտում ենք նաև ծերերին, օրինակ, ես անցյալ տարի մկրտեցի Վոլգոգրադում ապրող ամենամեծ հայ տատիկին, 96 ամյա տատիկին և նրան կոչեցի Սուրբ Գայանե անունով։ Եվ այս տատիկը բնականաբար կարծես երեխա լիներ, և չուներ չափահասի նման գիտակցությունը մեծ ու խորը հավատքին։ Ուրեմն, ավետարանում չգա նաև ծերերի նկատմամբ մկրտությունը։ Նաև ես կասեմ, որ հրահանգ չգա, նույնիսկ կարող է մի քիչ դժվար ընկալ լինել, բայց հրահանգ չգա մանուկ երեխաների համար աղոթելը, բայց մենք ով է ասել, որ մերժվում է այն։ Մենք մկրտում ենք երեխաներին, մենք աղոթում ենք երեխաների համար և մկրտում ենք նաև ծերերին և աղոթում նրանց համար։ Նախ անդրադառնամ Տեր Հիսուսի մկրտությանը, այնուհետև հայ եկեղեցու մանկամկրտությանը։ Սիրելիներս, Մեր Տեր Հիսուս Քրիստոս մկրտվեց, որտանանք էդի մեջ, որպիսի օրենքը կատարվեր,
Mateusi avetarani yerord glkhum te Hisusi magardutyan dervagi mech testumenk te inchpes Hovanes magardich endimatsav Hisusi magardutyana aselov vor yes petke kezanits makartvem du es yekel inz mot makartvelu yev inch patasxanes ter Hisus Hovanes magarchin tuil tur hima vor aitpes lini vorovedev Այս պիսով մենք կատարում ենք Աստուծո գամքը, արդար գամքը։ Ուրեմն Տեր Հիսուս մգրտվեց օրենքը չխախտելու համար, Տեր Հիսուս մգրտվեց մեզ օրինակ լինելու համար, եւ երրորդ, Տեր Հիսուսի մգրտությամբ հայտնվեց Սուրբ Երրորդությունը։ Սուրբ Երրորդության հայտնությունը եղավ, ի հայտ եկավ Սուրբ Երրորդությունը, Հորդանան գետի մեջ Աստուծո որդին, Այնուհետև մկրտության պահին Սուրբ Հոգու աչքը աղավնագեր Հիսուսի վրա, եւ երրորդ Հայր Աստծո ձայնը երկնքից, դա է որդին իմ սիրելի, որ ունի իմ ամբողջ բարեհաճությունը։ Ուրեմն Սուրբ Երրորդությունը հայտնվեց Հորդանանգետի մեջ Տեր Հիսուսի մկրտությամբ, եւ նաեւ Քրիստոս մկրտելով մաքրեց ջուրը, սրբագործեց ջուրը։ Ուրեմն Մեր մկրտությունը կապ չունի Տեր Հիսուսի մկրտության հետ։ Ճիշտ է, մկրտության խորհուրդը հաստատեց ինքը Տեր Հիսուս։ Իսկ մենք ինչի համար ենք մկրտվում։ Նախ սիրելիներս մկրտությունը խորհուրդ է։ Եվ հայ առաքելական եկեղեցին 7 խորհուրդ ունի։ Իսկ բողոքական եկեղեցու համար այն խորհուրդ չէ, եւ մնացած մյուս բոլոր կրոնական կազմակերպությունների համար Այլ մի արտաքին ձև, մի խորհրդանիշ, մի ծիսակարգ կամ ակտ։ Մկրտությունը նաև սիրելիներս ավանդություն եւ սովորություն չէ, որ շատերը ասում են սովորության եւ ավանդության համաձայն եկել ենք մկրտվելու, որովհետեւ մեր պապերը մկրտվել են։ Սա նույնպես սխալ է։ Մկրտությունը խորհուրդ է։ Իսկ խորհրդի մեջ աներևութապես ներկա է Աստված եւ խորհուրդը կատարողը Ինքը Աստված է քահանայի հոգևորականի միջոցով, հոգևորականի ձեռքով։ Եվ մկրտության խորհրդով մկրտվողի վրա է իջնում անկախ տարիքից Աստուծո զորությունը եւ Սուրբ Հոգու շնորհները։ Մենք չէ, որ պիտի որոշենք, թե Աստուծո զորությունը երբ եւ Սուրբ Հոգու շնորհները երբ պիտի փոխանցվեն մարդուն Աստուծո կողմից։ Ուրեմն Աստծո զորությունը Փոքր տարիքից իսկ մկրտության պարիքին իջնում է երեխայի վրա արդեն։ Եվ հաջորդը, մկրտությամբ մարդը ազատվում է ադամական, այսինքն սկզբնական մեղքից։ Մեր նախահոր ադամի պատճառով սիրելիներս մարդկությունը ընկավ մեղքի մեջ, եւ մեղքի հետևանքը մահը դարձավ։ Եվ հետևաբար բոլորը Ովքեր որ ծնվում են, ժառանգում են ցավոք սրտի ադամական սկզբնական մեղքը, եւ մկրտությունն է միակ խորհուրդը, որ մարդուն ազատում է այդ մեղքից սկզբնական։ Մկրտությամբ մարդը որդեգրվում է Աստծուն։ Դառնում է ուշադիր լսեք, ժառանգակիցը Քրիստոսի եւ տաճար Սուրբ Հոգու։ Հետևաբար, եթե մենք մեր զավակներին չենք մկրտում, ուրեմն նրանց զրկում ենք վերոհիշյալ իմ ասած այդ բոլոր օրդություններից և շնորհներից, որ պետք է մարդը ստանա Սուրբ մկրտության խորհրդով։ Ուրեմն մկրտությունը անհրաժեշտ խորհուրդ և պայման է բոլորիս համար, հատկապես քրիստոնյա ընտանիքում ծնված երեխաների համար փոքր տարիքից որդեգրելու Աստծուն փոքր տարիքից երեխան ունենում է Աստուծո հովանավորությունը եւ նրա զորության տակ է մտնում եւ երեխան անդամակցվում է եկեղեցուն եւ հետեւաբար մկրտված երեխան նաեւ կարող է մասնակցել հաղորդության Սուրբ խորհրդին եւ ուրեմն այսքան մեծ անհրաժեշտություն է մանկամկրտությունը, բայց ավետարանում սիրելիներ Աստվածաշնչում Սուրբ Գրքում ճիշտ է հրահանգ չկա մանկամկրտության մասին վերաբերյալ,
Բայց մենք առաքյալների գործերի մեջ, կամ այսպես գործ առաքելոց գրքի մեջ եւ առաքելական թղթերի մեջ տեսնում ենք, թե ինչպես էին առաքյալները մգրտում մարդկանց։ Օրինակ, տամ ձեզ, երբ կարդում ենք գործ առաքելոց 16-րդ գլուխ, այս գլխի մեջ երկու տեղ 15-րդ համարում եւ 30-33 համարներում հանդիպում ենք մգրտության դեպքի, արարողության, որտեղ օրինակ Լիդիա անունով միկին, որը որ ծիրանի էր վաճառում, վաճառական էր, հավատաց փրկչին Քրիստոսին, Հիսուսին, մկրտվեց եւ մկրտվեց նրա ամբողջ տուն, այսինքն առաքյալները մկրտեցին կնոջը եւ նրա ընտանիքին, ինչպես նաեւ Շիղան եւ Պողոսը մկրտեցին բանտապետին, որը հավատաց, եւ մկրտեցին նաեւ նրա ողջ տունը։ Տեսնում ենք, թե ինչպես նաև գործ կարակելոցի 18-րդ գլխի մեջ մկրտվում է ժողովրդապետը եւ նրա ընտանիքը, եւ նաեւ առաջին կորինթացիների սիրներս առաջին գլխի մեջ Պողոս առաքյալը հիշադակում է, թե ինքը ում է մկրտել, եւ այդ թվում մկրտել է նաեւ Ստեփանոսին եւ նրա ընտանիքը։ Այսինքն ողջ առաքելական գործնեության մեջ, թղթերի մեջ տեսնում ենք, թե ինչպես առաքյալները մկրտում էին մարդկանց եւ այդ ընտանիքում եղող բոլոր անդամներին, այդ թվում նա երեխաներին, չափահասներին եւ ծերերին։ Ուրեմն առաքելական կանոնների համաձայն է, որ հայ առաքելական եկեղեցին մկրտում է երեխաներին։ Բայց երբեմն երեխաները իրենք են պատճառ դառնում իրենց մկրտության եւ խորհուրդներին մասնակցության։ Օրինակ, ես իմ քահանայական ծառայության մեջ մկրտել եմ 6 տարեկան մի երեխայի մանկապարտեզի տարիքի, երբ երեխան մանկապարտեզից գալիս է տուն եւ իր մայրիկին եւ տատիկին պատմում է, թե ինչպես մանկապարտեզի իր խմբի երեխաները խաչ են կրում, բայց ինքը ինչու խաչ չունի։ Եվ տատիկ ասում է, հասկացա, որ պետք է երեխային անմիջապես մկրտել, որպեսզի կարողանա խաչ ունենալ, որովհետև խաչը Աստուծո զորությունն է մարդու վրա։ Երեխան իր ծնողներին մղում է, որին իրեն մկրտեն, եթե որոշներն ասում են, որ երեխաները հավատք չունեն։ Աստված է խոսում երեխայի միջոցով արդեն։ Կամ ես այստեղ ունեմ Կիրակնորիա մեծ դպրոց, հայորդյաց տուն, եւ կան նաեւ երեխաներ նրանց մեջ, որոնց մկրտված չեն։ Եվ երեխաներից ոմանք գալիս են պատարակի մասնակցելու, եւ պատարակի ընթացքում դպիրները հայտարում են, որ հաղորդությանը մոտենան միայն մկրտվողները։ Եվ պատկերացնում եք, այն երեխան, որ մկրտված չէ, չի գալիս հաղորդության, եւ նայում է իր հորն ու մորը եւ ասում, իսկ ինչու ես չեմ կարող այդ հացիկից ուտել։ Երեխան իր փոքրիկ լեզվով։ Եվ ահա երեխան պատճառ է դառնում դարձյալ, որ իրեն մկրտեն։ Ուրեմն շատ կարևոր է մանկամկրտությունը, սիրիներս, երեխաներին Աստուծո հովանավորության հանձնելու։ Ուրեմն եթե ավետարանի մեջ լավ կարդանք եւ տեսնենք, ապա Մատթեոսի ավետարանում մեր Տերն ասում են իր աշակերտներին նաեւ. «Գնացեք եւ մկրտեք բոլորին, բոլոր ազգերին»։ Եվ եթե բոլորին, ուրեմն բոլորի մեջ մտնում են նաև երեխաները։ Կամ այլ մի տեղ Հովանու ավետարանի 3-րդ գլխի մեջ Նիկոդեմոսին ինչ ասաց մեր Տերը. «Ով չծնվի ջրից եւ հոգուց, նա չի կարող ժառանգել արքայությունն Աստծո»։ Հետևաբար պետք է թույլ տանք երեխաներին ծնվել, վերստին ծնունդ ունենալ, որ մկրտությունն է ջրից եւ հոգուց։ Եվ ահա հաջորդը, ինչու է հայ եկեղեցին խրախուսում 8 օրեգանից մկրտել, եւ որտեղից է գալիս 8 օրվա մկրտությունը երեխաներ, այսինքն շատ վաղ ժամանակից, եւ շատ անգամ 40-ի մեջ են մկրտում երեխաներին։ Դրա համար մի փոքր պետք է ետ գնամ, սիրելիներս, դեպի հին ուղտ, եւ հետո գամ դեպի նոր ուղտ, դեպի այստեղ, դեպի մեր օրեր, դեպի քրիստոնեություն։ Հին ուղտի մեջ Աստված Աբրահամի հետ պայման եւ ուղտ կապեց։ Եթե կարդանք ծննդոց գիրքը, կտեսնենք, թե ինչպիսի ուղտ կապեց Աստված հայր Աբրահամի հետ, ասելով. «Այ ո՞րն էր դա»։ Նա հրահանգեց Աբրահամին թլպատել բոլորին,
Եվ վրանգը եղավ 8 օրեգանից սկսած։ Եվ սա այս նշանով թլպատության, սա միջոցով թլպատության Աբրահամի նրա հանգվեց, որպեսզի Աստուծո միանան իր ժողովուրդը, այսինքն թլպատությունը մի նշան էր, որի միջոցով Աստուծո ժողովուրդը միանում էր Աստծուն։ Այս ուխտը դրվեց Աբրահամի հետ, եւ այս ուխտի միջոցով նաեւ խոստում այս ուխտը կատարողները, թլպատողները պետք է կրողները լինեին Աբրահամին, հայր Աբրահամին Աստուծո տված մեծ խոստման։ Եվ դա ես տվում 8 օրեգան երեխան եւ թրպատվում էր, ի նշան նրա փրկության, ի նշան Աստուծո հովանավորության տակ մտնելու եւ Աստծո ժողովրդին միանալու։ Հիմա հարց, 8 օրեգան երեխան ինչ պետք է հասկանար, ինչ է Աբրահամի եւ Աստծո ուխտը, ինչ է թրպատության նշանը, այդ որ խոստման մասին է, իհարկե այստեղ արդեն ոչ թե երեխաների հավատքի վրա, այլ ծնողների դեպի Աստված ունեցած հավատքի վրա էր այդ ուխտը կատարվում։ Եվ հետևաբար, եթե թրբադության խորհրդով մարդը երեխան միանում էր Աստուծո ժողովրդին, ապա նոր կտակարանի մեջ, նոր ուխտի մեջ, քրիստոնեության մեջ, այդ մարմնավոր թրբադությունը փոխվեց հոգևոր թրբադության, որն է մկրտության խորհուրդը։ Պողոս Առաքյալը Կովոսացներին ուղված իր նամակի մեջ երկրորդ գլխում հետևյալն է ասում այս մասին. Կարդացեք սիրներս եւ կարող եք գրառում առնել 11-րդ համարից եմ կարդում Կովոսացների երկրորդ գլխի։ Նրանով Քրիստոսով դուք անձեռագործ թլպատությամբ թլպատվեցիք հավատով։ Մեր կանալով մեղանչական մարմնից Քրիստոսի թլպատությամբ անզերագոս թրպատությամբ թրպատվեցիք, որն է մկրտությունը, եւ շարունակում է Առաքյալը. Թաղվելով նրա հետ մկրտության մեջ, դրանով իսկ նրա հետ հարություն առաք Աստուծո զորությանը հավատալով, այսինքն Քրիստոսի հետ։ Ուրեմն, եթե հին ուխտի մեջ թրպատության նշանը ֆիզիկական մարմնավոր նշան էր Աստուծո ժողովրդին միանալու, ապա քրիստոնեության մեջ արդեն տեսնում ենք, որ այլևս թլպատության գարիքը չգա, բայց կա հոգևոր թլպատության, որպեսզի հավատացյալները լավ հասկանան սա, եւ այս նշանը եղավ մկրտության խորհուրդը, որույն միջոցով մկրտությամբ սիրներս մարդը միանում է Աստծու ժողովրդին, այսինքն եկեղեցուն։ Պողոս Առաքյալն ինքն ասում է, չէ՞, եկեղեցին մարմինն է Քրիստոսի, եւ մենք բոլորս նրա անդամներն ենք, եւ մեր Տեր Հիսուս գլուխն է նաեւ եկեղեցու։ Հետեւաբար, եթե Տեր Հիսուս գլուխն է եկեղեցու, եւ մենք էլ մարմինն ենք Քրիստոսի որպես եկեղեցի, այդ դեպքում մենք ինչպես կարող ենք մեր երեխաներին չթողնել անդամակցելու Քրիստոսի եկեղեցուն, կտրել նրա մարմնից եւ ասել, սպասենք չափահաս դառնա եւ ինքը որոշի, երբ մկրտվի չափահաս վիճակում։ Սխալ է սիրներս, եւ ձեզ մեղքի տակ մի դրեք, հարգաժան մեծեր, ծնողներ, մկրտեք ձեր երեխաներին, որովհետեւ չգիտեք, թե վաղը ինչ է սպասվելու ձեզ եւ ձեր զավակներին։ Եվ մկրտության միջոցով երեխաները դառնում են ժառանգակիցը Քրիստոսի, մաքրվելով ադամական մեղքից, ժառանգը Աստծո արքայության, եւ անդամակցում են առաքելական Սուրբ Եկեղեցուն, որը եւ մարմինն է մեր Տեր Հիսուս Քրիստոսի։ Կարծում եմ, շատ հստակ բացատրեցիք եկեղեցու դիրքորոշումը մանկամկրտության վերաբերյալ, եւ օր առաջ շտապեք մկրտել ձեր երեխաներին, չթողնել ապագային։ Այսօր մկրտեք երեխաներին, եւ նրանք, որպեսզի կարողանան մասնակցել եկեղեցու բոլոր խորհուրդներին, որպես քրիստոնյաներ, խաչը գրելու օրհնությունը եւ զորություն ունենան, որովհետեւ խաչը Աստուծո զորությունն է մարդու վրա։ Եվ այն նաեւ խորհրդանշում է մեր Տեր Հիսուս Քրիստոսին, խաչալին, խաչը նկատի ունեմ։ Ուրեմն մանկամկրտությունը Սուրբ գրքի հիմնավորմամբ առաքելական կանոններ են, եւ երբեք մեր Տերը Հիսուս չի ասել չմկրտեք երեխաներին, այդպիսի բան չգա։
Այլ նույնիսկ ավելին, Տեր Հիսուս ինչ ասաց Մատթեոսի ավետարանում կարդում ենք, թույլ 17-րդ գլխում, թույլ տվեք երեխաներին գալ դեպի ինձ, որովհետև նրանցն է Աստուծո արքայությունը. Տեր Հիսուս գրկեց մանուկներին, օրհնեց նրանց եւ ասաց, «Մինչև չլինեք երեխաների նման, Աստուծո արքայություն չեք ժառանգի»։ Հիմա երեխաներին, որպեսզի թույլ տանք դեպի Քրիստոս գնա, որպեսզի մեր Տեր Հիսուսի կողմից հաստատված խորհուրդներին մասնակցի, եկեղեցական կյանքի մեջ մտնի եւ եկեղեցական խորհուրդների մասնակցի, ինչ պետք է անենք։ Բնականաբար առաջինը պետք է մկրտենք մեր երեխաներին, որպեսզի նրանք մտնեն եկեղեցու ընտանիքի մեջ, որովհետև եկեղեցին սիրելիս ընտանիք է, որի գլուխ Աստված է, եւ մենք բոլորս այդ ընտանիքի զավակներն ենք։ Հետևաբար մենք մեծերս, դուք մեծերը ծնողներ, ձեր երեխաներին մի կտրեիք եկեղեցու անդամակցությունից, այդ ընտանիքի մեջ մտնելուց, արդարացնելով, որ պետք է չափահաս դառնան եւ հավատքնել պայման մի դրեք երեխաների նկատմամբ մեջ։ Այո, հավատքը պայման է մեծերի համար, եթե մեծերը հավատք չունեն, չպետք է մկրտվեն, բայց երեխաների դեպքում հավատքը պայման է նրանց ծնողների եւ կնքահոր, իսկ մկրտությունից հետո պետք է քրիստոնեական դաստիարակություն տանք երեխաներին, որպեսզի մեծանալով չհեռանան եկեղեցուց, չկտրվեն Աստուծո օրհնությունից եւ Քրիստոսի հետ եւ եկեղեցու հետ հաղորդակցությունից։ Մանկամկրտությունը պանրաժեշտ պայման է հայ առաքելական Սուրբ Եկեղեցում, եւ խորհուրդ ենք տալիս ու խրախուսում ենք բոլորին, երեխաներին ինչքան հնարավոր է սիրելս, շուտ մկրտվեք եւ ձեզ էլ մեծ մեղքի տակ չդնեք, որովհետև կարևոր է մեր երեխաները եկեղեցում մեջ լինեն, աղոթեն եկեղեցում մեջ, հաղորդվեն եկեղեցում, հաղորդակից լինեն Տեր Հիսուսի հաստատված եւ եկեղեցու հաստատված բոլոր խորհուրդներին։ Հաջորդը, որ ուզում եմ խոսել, սիրելի եղբայրներ եւ քույրեր, սիրելի հայրենակիցներ, երեխաներին քրիստոնեական դաստիարակություն տալու մասին եմ խոսում։ Շատերը ասում են, որ պետք է մարդը մեծանա եւ նոր ընտրի իր դավանանքը, իր հավատքի ուղղությունը, չափահաս տարիքում պետք է ինքը ընտրի, թե ինչպիսի եկեղեցու պետք է պատկանի եւ ինչ ուղղությամ պիտի քայլի։ Եվ հետեւաբար մի ստիպեք երեխաներին հավատքի ընտրության մեջ։ Սա շատ սիրելիներս վտանգավոր օրակարգ է բոլորիս նետված։ Ինչ է նշանակում սա։ Ուրեմն, մի հարց նաև բոլոր նրանց, ովքեր մտածում են, որ երեխաներին պետք է չստիպել, այսինքն ցույց չտալ հավատքի այդ դաստիարակությունը, թող մեծանան իրենք, ընտրեն իրենց դավանանքը։ Ուրեմն մենք երեխաներին ամեն ինչի մեջ ստիպում ենք եւ չենք նայում նրանց ընտրությանը, ինչպեսին է կրթությունը։ Երբ մենք ինչի ենք թողնում երեխտանում դպրոց մեր երեխաներին, թողեք թող մեծանան, իրենք որոշեն ինչ կրթություն ստանան։ Ինչու ենք մենք մեր երեխաներին մշակութային կողմնորոշում ցույց տալիս, որբիսի թողեք թող մեծանան, իրենք որոշեն, թե ինչ մշակույթի կրողը պիտի լինեն։ Արվեստի, արհեստների մեջ, եւ այսօր նույնիսկ երեխաներին պետք է նաեւ սեռական դաստիարակության մեջ կողմնորոշել։ Ուրեմն ամեն բանի մեջ պետք է երեխաներին դաստիարակել, կրթել, բացի հավատքի մեջ, եւ թողնել նա մեծանա, նոր ինքը ընտրի իր հավատքի ուղղությունը։ Կամ հետեւյալը, երբ որ մեր երեխան խնդիր է ունենում ֆիզիկական, մարմնական կամ հիվանդանում է, ինչ է մենք նրան հարցնում ենք, թե ինչպիսի դեղեր տանք կամ որ բժշկի մոտ տանենք։ Իհարկե ոչ, մենք հետևում ենք չէ մեր երեխաների առողջությանը, ֆիզիկական առողջությանը, ուզում ենք, որ նրանք մեծանան, ֆիզիկապես առողջ լինեն, տարբեր տեսակի սպորտային խմբակների ենք տալիս, բայց ինչի մենք չուղորթենք մեր երեխաներին դեպի մեր հոգևոր առողջությանը, դեպի հոգևոր բժշկությանը, դեպի այն բժշկին, Քրիստոս, որ եկավ, բուժեց մարդկային մեղքը, մեր հոգին։ Ուրեմն նաև մեր երեխաներին անհրաժեշտ է նաև հոգևոր բժշկությունը, հոգևոր առողջությունը, հոգևոր սնունդը, եւ սա անպայման հավատքի ու եկեղեցու ճանապարհով միայն կարելի անել։ Եվ մյուս վտանգավոր մի բանը, նրանք ովքեր որ դեմ են երեխաներին քրիստոնեական դաստիարակությանը, եթե
Այս ձեռնոցը նետված է նաև մեծերին, ինչպես, եթե ընտանիքը, քրիստոնյա ընտանիքը, եւ եթե ընտանիքում մեծերը գնում են եկեղեցի, եթե ընտանիքում գնում ենք մասնակցելու տոներին, արարողություններին եկեղեցական, միթե մեր երեխաներին մեր հետ չպիտի տանենք, իհարկե տանում ենք մեզ հետ, եթե մենք տանը աստվածաշունչ ենք գարտում, երեխան տեսնում է, չէ, այո, տեսնում է, եթե մենք մեր տանը հաց ուտելուց առաջ աղոթում ենք, երեխան տեսնում է, իհարկե տեսնում է, եթե մենք խոսում ենք Սուրբ գրքից, երեխան լսում է, իհարկե լսում է, եթե երեխային այս ամենը տեսնում եւ լսում է, հետեւաբար մենք օրինակ ենք դառնում դաստիարակության քրիստոնեական, ոչ խոսքով, այլ մեր օրինակով ենք դաստիարակում մեր երեխաներին, մենք ենք եկեղեցի գնում, մենք ենք պատարակներին մասնակցում, մենք ենք աստվածպաշտության արարողություններին բոլոր մասնակցում, տոներին մասնակցում, եւ մեր երեխաներին էլ մեզ հետ ենք տանում, ուրեմն սա ի՞նչ է, եթե նշանակում է, որ մի դաստիարակեք երեխաներին, այսինքն դուք մեծեր, ինքներդ կտրվեք Աստծուց, ինքներդ եկեղեցի մի գնացեք, ինքներդ աստվածաշունչ մի գարտացեք, որպեսզի ձեր երեխաներին օրինակ չլինեք, սա նաև մարտահրավեր է ծնողներին նետված, քրիստոնյա ընտանիքներին նետված, մեր քրիստոնյա ժողովրդին նետված, այն կեղծ օրակարգը թույլ տվեք երեխաները մեծանան, նոր իրենք ընտրեն իրենց հավատքի ուղղությունը կամ դավանանքի ուղղությունը, թե ինչպիսի կրոնական պատկանելություն պիտի ունենան։ Ոչ սիրներս, փոքրուց պետք է դաստիարակել երեխաներին, փոքրուց պետք է կրթել երեխաներին, բայց իհարկե փոքրին իր չափով, իր չափի մեջ, եւ փոքրին պետք է, ինչպես Պողոս առաքյալներ ասում, կատ պետք է տալ, հոգևոր կատ եւ ոչ թե ծանր սնունդ։ Եվ այդ դեպքում մենք մի այլ ուրիշ մարդ եւ քաղաքացի կդաստիարակենք։ Եվ հիմա ուզում եմ ձեզ համար կարդալ սիրներս Պողոս առաքյալի Եփեսացիների 6-րդ գլխից մի հատված, որը վերաբերվում է երեխաների, որդիների, զավակների դաստիարակությանը։ Ի միջալյոց ամբողջ Աստվածաշունչը դաստիարակում է մարդուն փոքրուց սկսած։ Եվ հատկապես առակները կարդացեք սիրելիներս, եւ տեսեք ինչպիսի գեղեցիկ խոսքերով, խրատներով է Աստված մեզ դաստիարակում։ Եվ ահա ինչ է ասում Պողոս առաքյալը. «Որդիակներ, կարդացեք այս գլուխը, Եփեսացիների 6-րդ գլուխ. Հնազանդ եղեք, որդիակներ, ձեր ծնողներին ի տեր, որովհետև դա է ճիշտը, պատվիր կողն ու մորը, որ առաջին պատվիրանն է տրված խոստումով, որպեսզի լավ լինի քեզ համար, երկար կյանք ունենաս երկրի վրա»։ Եվ այնուհետև առաքյալը շարունակում է. «Ուշադիր լսեք, հայրեր»։ Այստեղ շատ կարևոր մի հատված եմ կարդում, որ մենք բաց ենք թողնում մեր կյանքում, մեր ընտանիքների մեջ, մեր երեխաների դաստիարակության մեջ։ «Հայրեր», հորդորում է առաքյալը, «մի զայրացրեք ձեր որդիներին, այլ մեծացրեք նրանց տիրոջ խրատով եւ ուսումով»։ Ինչ է նշանակում «հայրեր, ծնողներ, մի զայրացրեք ձեր որդիներին, ձեր երեխաներին»? Այդ ինչպես կարող է ծնողը զայրացնել իր երեխային, այդ ինչպես կարող է ծնողը իր երեխայի համար զայրույթի պատճառ դառնալ? Սիրելիներ, նախ ասեմ, որ մեր երեխաները մեծանում են այն մթնոլորտի մեջ, որ կա ընտանիքում։ Այսինքն մենք մեզ պետք է սկսենք դաստիարակել, մեծերը նախ իրենց պետք է քրիստոնեական, քրիստոնեաբայել կրթեն, քրիստոնեական դաստիարակություն պետք է ստանան, որ հետո նոր երեխաներին կարող են կրթել։ Եթե ընտանիքի մեջ մթնոլորտ առողջ է, սիրո մթնոլորտ է, եթե ընտանիքում կա աստվածպաշտություն, եթե ընտանիքում կա հավատարմություն, եթե ընտանիքում կա սրբություն, եթե ընտանիքում կա արդարություն, հավատացեք, մեր երեխաները կրողն են լինելու այդ բոլոր արժեքներին։ Բայց եթե ընտանիքում մթնոլորտը այնքան էլ բարվոք մթնոլորտ չէ, այդ ընտանիքում ավելի շատ բարձր խոսում են իրար հետ, եթե ընտանիքում այնպիսի մթնոլորտ է, երբ հայրը մոռանում է, որ երեխաները ներկա են տանը, բարձր կանչում, գոռում, բղավում է, եթե ընտանիքի մեջ հայոյանք է լսվում, եթե ընտանիքի մեջ ամուսինը գոռում կանչում է կնոջը, բարկություն կա ընտանիքում, ինչ եք կարծում,
մենք չենք զայրացնում մեր երեխաներին։ Խախտում ենք սրբությունը ընտանիքում, հայոյելով ընտանիքի մեջ։ Եվ հավատացեք, սպասեք նաև նույն պատասխանին, բումերանգի պես ետ է գալու նաև ձեզ։ Ուրեմն, սիրելի ծնողներ, շատ զգույշ եղեք։ Եթե ընտանիքում կորցված է հավատարմությունը, եթե ընտանիքում մարդիկ այլևս իրար հետ սիրով չեն խոսում, ներողամտության ոգին չկա, այդ մթնոլորտի մեջ ինչպես պետք է մեծանայ մեր երեխան։ Մենք զայրույթ ենք, դառնում ենք պատճառ զայրույթի, նեղացնում ենք մեր երեխաներին, մեր երեխաները դառնում են քմահաճ, այսինքն կապրիզնի, նրանց քմահաճությունն ու կապրիզները տեսնում ենք եւ ասում ենք, երեխան, Տեր Հայր, ինչպիսի կապրիզնություն ունի, ինչպիսի քմահաճություն ունի, որովհետեւ քեզանից է սիրելի ծնող գալիս, երբ դու գոռում ես, կանչում ես իրար վրա, երբ դուք տանը չեք աղոթում, երբ դուք միայն կարծես տան իրար միս եք ուտում, այդ երեխան ինչպես պետք է մեծանա այդ մթնոլորտում։ Նա չի կարողանում ասի, հայր, մայր, բավական է, այլ դրա համար լաց է լինում, նեղվում է, իր քմահաճությունն է նույնիսկ ցույց տալիս։ Եվ եթե չգա քրիստոնեական դաստիարակություն, մեր երեխաները կմեծանան ինքնահավան ու եսասեր։ Եվ տեսնում ենք դրա արդյունքում ինչ է լինում։ Կարող է լինել շատ կիրթ, բարձրագույն ավարտը, բարձրագույն կրթություն ստացած, բարձր պաշտոնի, բայց լինել շատ հպարտ, անձնապաշտ, եսասեր ու ինքնահավան։ Եվ հետո ասենք, այս ինչի համար այսպես եղավ, որովհետև բաց ենք թողել երեխաների դաստիարակությունը քրիստոնեական ժամանակին։ Մեկ անգամ մի վանահոր հարցնում է մի ընտանիք, ինչ երբ բանից սկսենք հայր սուրբ զբաղվել երեխայի դաստիարակությամբ, վանահայրը հարցնում է, քանի տարեկան է ձեր երեխան, պատասխանում են 7 տարեկան, եւ կրոնավորի հոգեորականի պատասխանը լինում, դուք 7 տարի եւ 9 ամիս ուշացել եք։ Ուրեմն արդեն իսկ երբ ձևավորում է երեխան մոր փորի մեջ, որովայնում պետք է նրան քրիստոնեական դաստիարակության արժանացնել, եկեղեցի գալով, հղի մայրը, պատարագին մասնակցելով, այդ հիասքանց աստվածային երաժշտությունը լսելով, ձեռքը դնելով իր փորիկի վրա, երեխային օրհնելով, բարի խոսքեր ասելով, հազվադացեք, երեխան այդեն մոր փորից սկսում զգում է Աստուծո շունչը եւ այդ օրհնությունն է ստանում։ Եվ հետո ես մի շատ վատ բան եմ նաեւ նկատում ընտանիքների մեջ։ Օրինակ, երբեմն ծնողներ կան, երեխաներին վախացնում են Աստծով։ Ինչ են ասում։ Խելոք մնա, բալիկ, Աստված աչքերդ գանի։ Սիրներս, չի կարելի երեխաներին Աստծով վախեցնել։ Աստված վախի, Աստված չէ, Աստված սիրո Աստված է։ Աստված պատժող Աստված չէ, որ դրա միջոցով ուզում եք ձեր երեխաներին դաստիարակել։ Վախեցեք Աստծուց, դե չէ Աստված ձեր աչքերը կհանի։ Չի կարելի երեխաների մեջ ներարկել փոքր տարիքից վախ Աստծո նկատմամբ, ոչ, այլ պետք է նրանց մեջ սեր մտցնել Աստծո նկատմամբ, սեր եւ ոչ թե վախ։ Կամ մի այլ բան, սիրելի ծնողներ, մեծահասակներ, երբ որ ձեր երեխաներին զայրանում եք նրանց վրա եւ ասում եք, ինչպես է արտահայտություններ, թաղեմ գլուխդ, հողեմ գլուխդ, եւ նման բաթ բաներ եք ասում ձեր երեխաներին, ինչը մտածում եք, սա հենց այնպես անցնելու է, ոչ, ձեր խոսքի համաձայն դուք դատվելու եք, զգուշ եղեք, երեխաներին անեցքի տակ մի դրեք, նրանց սիրով դաստիարակեք, երեխաներին պետք է շատ սիրել, բայց սերն էլ պետք է այնպիսին լինի, որ երեխաներին կուրկ չդարձնեք, որ չմղենք նրանց դեպի կրապաշտության նաև, երբեմն ծնողական կույր սերը երեխաներին կուրք են դարձնում, ամեն ինչ կարելի է երեխաներին, ով ասեց ամեն ինչ կարելի է, պետք է նախատել, պետք է հորդորել, բայց ոչ երբեք ծեծելով, այլ նախատելով եւ հորդորելով, որպես հայր եւ մայր, այո, նաեւ որոշակի առումով ծնողից պետք է երեխան վախ ունենա, բայց այդ վախի մեջ սիրո վախ եւ երկյուղ պետք է ունենա, եւ ոչ թե սարսափի։ Մեկ անգամ գնացի մի հայի տուն օրհնելու այստեղ Վոլգոգրադում, երբ ասեցին, Տեր Հայր, երեխաների սենյակը լավ աղոթեք եւ օրհնեք, երբ մտա այնտեղ, զարմացա, ասեցին, երեխաները լավ չեն քնում, Տեր Հայր,
Ասեցի տնաշներ, այս խաղալիքները ես էլ որ տեսնում եմ, վախենում եմ։ Այդ դիմակները, որ ունեք սարսափի դիմակներ, ինչու եք ձեր երեխաներին հագցնում։ Այն անհասկանալի կենթանիների խաղալիքները ինչու եք առնում երեխաներին։ Վախացնում երեխաներին։ Հեռուստացույցը բացեք, մուլտֆիլմերից սկսած ամբողջը մի հոգեբանական ճնշում է, ներվային մի մուլտֆիլմներ, մի ֆիլմեր եւ այլն։ Սիրելերս, երեխաներին նաեւ դաստիարակեք Աստվածաշնչով, Տիրոջ խոսքով, Ավետարանի խոսքով։ Հիշում եք, երբ 2 տարի առաջ մի ծանր դեպք կատարվեց, երբ 17 տարեկան մի երիտասարդ դպրոց էր մտել եւ սպանել էր իր տարիքի երիտասարդներին, պատանիներին։ Աշխարհը ցնցվել էր, եւ ահա մարդկանցից մեկը եկեղեցի է գնում եւ աղոթքի կանգնում ու ասում այդ դեպքից հետո, տուժածներից մեկը ասում է. Աստված իմ, եթե դու կաս, ապա ինչու է այսքան դաժանություն կատարվում աշխարհում։ Աստված իմ, եթե դու գաս, ապա ինչու մահացան այդ երիտասարդները, ինչու սպանեց այդ տղան իր հասակակիցներին, ինչու ես թույլ տալիս այս ամենը։ Եվ այս մարդը լսում է Աստուծո ձայնը. Ինչ է ասում Աստված։ Ես չկամ ձեր կյանքում, ես չկամ ընտանիքում, ես չկամ դպրոցում։ Ինչ ենք ուզում մենք։ Եթե Աստուծուն հանել ենք ընտանիքից, եթե Աստուծուն հանել ենք դպրոցից, մանկապարտեզից, մեր հասարակական կյանքից, ապա ինչպես պետք է դաստիարակվեն մեր զավակները, այն հրեշտակները, ինչ պետք է դառնան։ Եվ ցավոք սրտի, մենք ենք դառնում մեղավորը սխալ մարդ կերտելու, ուրեմն պետք է Աստուծո ներկայությունը դնել հենց մանկուց երեխայի մեջ։ Եթե մի բան եք նույնիսկ առնում եւ նվիրում երեխային, սովորեցեք նրան շնորհակալ լինել Աստծուց, որ Աստված հնարավորություն է տվել ձեզ ծնողների խաղալիք առնելու, հեծանիվը գնելու, որևիցե մի լավ բան երեխայի համար առնելու, սովորեցեք նրանց երախտագիտության եւ շնորհակալության զգացում ունենալու դեպի Աստված, դեպի Տեր Հիսուս Քրիստոս։ Առաջնորդեք նրանց եկեղեցի եւ ցույց տվեք, նայ հաղորդակից դարձվեք նրանց սրբություններին, որ վաղը դառնան լավ զավակներ, լավ քաղաքացիներ, լավ քրիստոնյաներ եւ պաշտպան լինեն իրենց հավատքին, ընտանիքին, հայրենիքին ու եկեղեցուն, որբիսի ոչ մեկ չկարողանա մեզ հավատքից խախտել, այլապես աշխարհը լիքն է գայթակղություններով եւ աշխարհն էլ մարդուն իր մեղքերով տանում է դեպի կործանման։ Ուրեմն սիրելիներ, հետեւաբար շատ կարեւոր է երեխաների մանկամգրդությունը և քրիստոնեական դաստիարակությունը Աստուծով։ Մի զայրացրեք ձեր երեխաներին, երեք բարի օրինակ նրանց համար։ Դուք ինքներդ Աստուծո ճանապարհը քայլեք, և ձեր երեխաները ձեր ետևից կգան, և ավելին կանեն, և այս աշխարհում ամենամեծ գործը առած կլինեք։ Եվ խոսքս վերջացնելով ասում եմ, եթե ուզում եք, որ ձեր երեխաները ինքնահավան ու եսասեր չլինեն, գոռոզ ու մեծամիտ ու մեծախոս չլինեն, եթե ուզում եք, որ ձեր երեխաները լինեն, մեր երեխաները լինեն երջանիկ, եթե ուզում եք, որ ձեզ շատ սիրեն, ապա սովորեցրեք նրանց Աստծուն սիրել, սովորեցրեք նրանց եկեղեցի գալ, հաղորդակից դարձրեք մեր առաքելական Սուրբ եկեղեցու խորհուրդներին, կարդացեք տանը նրանց համար Աստվածաշունչ, օրհնեցեք ձեր երեխաներին տանը, թող տեսնեն երեխաները, թե ինչպես է հայրը իր մորը օրհնում և մայրը իր հորն օրհնում, թե ինչպես է հայրը աղոթում իր մոր համար և մայրն էլ աղոթում իր մոր համար։ Ամուսիններ, աղոթեցեք իրար համար, և բարի ու հիանալի զավակներ կկրթեք ու դաստիարակեք։ Աստված պահապան ամենքիդ, մնացեք խաղաղությամբ և Տիրոջ օրհնությունը լինի բոլորիդ հետ. Amen.